Դժվար չէ կյանքում ստացվի այսպես հավաքվենք իրար հետ վերջերս զբաղվածության պատճառով քիչ ենք կարողանում միմյանց տեսնել, բայց ինձ այս զրույցի սկզբում մի քիչ գինին է, հա, մտահոգում ինչ առումով, որ նախկինում գրողական կենցաղավարության մեջ գրական օղին ավելի շատ մեծ տեղ ուներ եւ հիմա գինին կարծես թե գալիս է փոխարինելու օղուն, հետաքրքիր է գրողների մոտ այդ կենցաղավարության փոփոխությունը թեկուզ խմիչքի տեսանկյունից էլի օղի գինի ինչ որ բան փոխել է ասես մինչև այտենց լուրջ զրույց ծավալելը կարծում եմ նախ մի հատ ողջունենք իրար, բարով տեսանք։ Ի վերջո շնորհակալություն հանրային հեռուստատեսությունն, որ մեզ մի կլոր սեղանի շուրջ բերելու ձեռնարկի արել, որտեղ այս վերջերս բոլոր հանդիպումները տեղափոխվել են on-line հարթակ եւ իրար մոտ գտնվելը ֆիզիկապես արդեն առանձին հաճույք է։ Իսկ ինչ է ինչպիսին է գրողի եւ ալկոհոլի հարաբերությունները, հա, այսպես շատ դա չֆետիշացնենք պարզապես օրինակ 90-ականներին ասում էր, որ երկրորդ համաշխարհայինից հետո վետերանը իր հետ բերեց ցորենի օղու մշակույթը Հայաստան, իսկ մինչ այդ գարեջուր ու գինի էին խմում կամ մրգային օղիներ։ Ու այդ օրվանից ես բան չեմ խմում, ցորենի օղի չեմ խմում, որովհետև նա բացատրում էր, որ տնտեսական մեծ կախվածություն է ստեղծում Հայաստանի այլ պետություններից, որովհետև սպիրտը համ ստրատեգիական պրոդուկտ է, համ էլ շատ սպառվող պրոդուկտ է, նույնը ցորենը։ Այսինքն մենք երկուսի կարիքն էլ ունենք ու ընդհանրապես մշակույթ փոխելով, որ անցնենք այն հին մեր մշակույթին գինի, մրգողի եւ բան, գարեջուր, մենք կանենք մեր պետությունը իհապես անկախացնենք այդ կախվածություններից։ Հին հույները առհասարակ ասում էին, որ քաղաքակրթություն մենակ այնտեղ է հնարավոր, որտեղ աճում է խաղող եւ զեյթուն, ձիթապտուղ, իհարկե ձիթապտուղ Հայաստանում պայմանականորեն կարելի ասել, որ աճում է Մեղրիում եւ Նոյեմբերյանում, ես վերջերս հայտնաբերեցի ի զարմանս ինձ, որ կան փոքրիկ տնկարաններ, այգիներ, այո, շատ։ Իսկ գինին ի սկզբանե իբրև մշակույթ, իբրև ծեսերի եւ կյանքի մաս նաեւ իր ծնունդով հայկական լեռնաշխարհին էր։ Բայց մի բան էլ կա գրող եւ ալկոհոլ այս հարաբերություններում, եթե գրելու process-ում նաեւ ալկոհոլ ես օգտագործում, ավելի լավ է գինի, ինչու, որովհետեւ գինին կում ես խմում, օղին միանգամից եւ օղու դեպքում կարող է ստացվեն փոքրիկ բաներ, գինին տենց ավելի վեպի կամ երկար բաների է տրամադրում, էլի։ Բայց մի շիշը կգնաս։ Չէ, դե չես կարող էլի կում խմելը մի քիչ ավելի վայել կա դարձնում։ Փոք մի քիչ լրջացնեմ, որտեղ հարցը պատահական չէր էլի, որ սարանել մտնի զրույցի մեջ, օրինակ մեր դասական գրականության մեջ կա այդ գինու պաշտամունք իրոք եւ օրինակ Դանիել Վարուժան ուզում էր գինի երգը գրել, չկարողացավ, հետո Վահագն Դավթյանը գրեց, հա։ Բայց օրինակ 90-ականների սկզբի հատկապես մեր գրականությունը որ նայեք եւ արձակում եւ պոեզիայում անդադ արդեն օղու շշեր են, դատարկ, օրինակ երբեք չեք հանդիպի դատարկ գինու շշի։ Բայց դատարկ օղու շշեր են կամ իսա դատարկ վեպերում անդադ օղի են խմում եւ այլն եւ այլն։ Եվ հիմա, երբ որ ես պատահական չխոսեցի կենցաղավարությունից գրողական էլի, երբ որ համատում ես 90-ականների գրականությունը, այսօրվա գրականությունը, այսպես ասեմ, նույնիսկ զգացողությամբ տեսնում ես, որ այդ խմիչքների փոփոխությունը, մոդա ասեմ դա, ինչ ասեմ, փոխել է նաև գրականության բնույթը։ Այսօրվա գրականության մեջ, կար գուցե սխալում եմ, դուք ուղղ ես, ավելի այսպես շատ տեղերում սալոնային որոշակի բան կա, որը բնորոշ է իմ կարծիքով գինու այսօրվա մշակույթին, իսկ օրինակ 90-ականների գրականությունը այդ առումով շատ ավելի բոհեմիկ է, հա, հաց երշիկ օղի։ Այսինքն քննարկման երևի թեման էս լինի, էլի կար որ արդյոք այս խմիչքների փոփոխությունը փոխում է նաև գրականության բովանդակությունը։
ըստ էության, էլի։ Դե գինին իբրև ոգեշնչման, այսպես ասած, աղբյուր ավելի շատ ռոմանտիկ, դասական գրական, այդ գինի գրող հարաբերությունները այդ ժամանակներից, անտիկ ժամանակներից գալիս են, բայց հետո մոդեռնիստական շրջանում, ասենք, այդ գրողը երբ որ ընկալում է իբրև մնացածին իբրև ամբող եւ ինքը իբրև հալածված, մեկուսացված եւ իր ըմբոստությունը, այսպես ասած, ամբողջ աշխարհի այդ մերժվածության դեմ, այսպես ասած, իր ըմբոստությունը եւ դատապարտվածությունը ցույց է դնում հարբեցողությամբ եւ այդ հարբեց վատ ձևով հարբեցողությամբ, ոչ թե այսպես էսթետիկ հարբեցողությամբ, այդ ըմբոստությունը հատկապես սովետական շրջանում մարդիկ ըմբոստանալու այլ կերպ չունեին ուղղակի կան հարբելը, չէ՞։ Նույն Չիլոյին հիշենք, հայտնի ով զուտ այդ համակարգի մերժվածներ եւ հարբեցողության զոհը գրողի կերպարը այդպես էր ընկալվում։ Բայց արդի գրականությունը, ասենց ասած, այդ եթե բիթնիկներին հիշենք, օրինակ, այնտեղ էլ թմրանյութերն էին, այսպես ասած, դոմինանտ, բայց դա էլի ըմբոստության ձև էր կապիտալիստական, սպառողական շուկայի աշխարհի հանդեպ, բայց լրիվ պոստմոդեռնիստական, արդի գրականությունը կամ մետամոդեռնիստական արդեն ինձ թվում է որևէ կերպ չի ասոցացնում իր գոյությունը որևէ ալկոհոլի կամ գաստրոնոմիական ինչ-որ փորձառության հետ, հակառակ օրինակ իմ վերջին գրքում ես ասենք բանաստեղծներ եմ ձոնում ձմերուկին, տոմատին, պոմիդորին, չգիտեմ, սուրճին եւ բայց դա անում եմ ոչ թե ասենք ասենց ուղիղ ձևով, էլի, որ այդ գրականության բարձր, ասենց ասած, ընկալումը իջեցնեմ ամենասովորական, ամենահասարակ մակարդակում, բայց ոչ թե բան արժեզրկելու կամ նսեմացնելու, ասենց ասած, մտահոգությամբ, այլ հակառակը այն, որ կյանքը ինքնին կազմված է այդպես փոքր հաճույքներից եւ պարտադիր չի դու հավերժական ձոներ նվիրես հայրենիքին, որ համարվես, ասենք, լավ գրականություն ստեղծել։ Դու կարող ես տոմատին լավ բանաստեղծություն ձոնել եւ դա ինքնին որոշակի փորձառություն է էսթետիկ գրական։ Իմ ասածը մի քիչ ուրիշ տեղ էր տանում, էլի, որ գրականության տարածության փոփոխությունն էլ այնուամենայնիվ, որտեղ այսօր օրինակ ինձ ամենատանջող հարցերից մեկը վերջերս մեր գրողներից մեկի գրքի առաջաբանում կարդացի այդ տեսակ հարցադրում, ինչի մասին ենք մենք գրում։ Հա, գրողներ, ինչի մասին են գրում եւ արդյոք այդ ինչի մասին գրելը կարող է ազդել քո հասարակության վրա, քո պետության վրա, պետականության կյանքի վրա, զարգացումների կամ խարխափումների վրա եւ որքանով է հաջողությունների մեջ, ասենք, պետականության կյանքում գրողի դերը կարեւոր եւ հակառակը ինչքանով կա գրողի մեղքը պետականության, հասարակության, չգիտեմ, կյանքի ձախողումների մեջ, անհաջողությունների մեջ, ինչի մասին եք դուք գրում, անմարդ ինչի մասին են գրում, ասենց թե նենց ապագայի, ինչ ասում են, հետո իրագործվում է։ Դե դա քննարկել եք, նոր վեպ ավարտել, հանձնել հրատարակության, թող ինքը ասի։ Հա, իդեպ այդ նոր վեպը, որ քաղցր կյանք է կոչվում, ես մի, բայց ինչի գովազդարեցի, ինչի համար, որովհետև այդ քաղցր բառի վրա եմ ուզում կենտրոնանանք, ինչի։ Վերջերս լսեցի, որ մեր հատկապես ժամանակակից գրականության մեջ բացակայում է կյանքի հրճվանքը։ Դու ինչ չես կարդացել աշկիս։ Եվ քանի որ բացակայում է կյանքի հրճվանքը, քանի որ այդպեսի տենց ընդունված բան կա, տեսակետ կա, ես ուզում եմ հասկանալ այդ կյանքի հրճվանքի մասին ժամանակակից գրողը պետքա հորինի, թե այսինքն կյանքը հրճվալի է, որ կյանքի հրճվանքը մտնի գրականություն։ Ովքեր դու մեծ խնդիր ես դնում, որ այսօր դրա քննարկելը մի քիչ նաև կարող է ցավալի, այսպես արձագանքներ ստանալ, որտեղ կասեն, այսպիսի ժամանակներ են, իսկ դու խոսում ես կյանքի հրճվանքի մասին, բայց այդ խնդիրը մենք նախկինում ենք դրա, օրինակ 2000-ականներին, երբ որ նոր տերում կա, ընդհանրապես գրականություն, մեր գրականության մեջ կյանքի հրճվանք եղել է։ Ես կարծում եմ եղել է եւ շատ։ Հիմա դες պարզապես մեր հակվածությունն է եւ գրողական։ Գրողները պետք է ասենք եւ ընթերցողական, ինչ որտեղ նաեւ հրատարակչական էլ, որտեղ այդ տեսակ գրքերը լավ են ծախվում։ Անդադ գնում են դեպի ինչ որ ողբերգական բաների վրա, որպեսզի այդ ազդեցիկությունը ունենան։ Օրինակ 2000-ականներ, երբ որ նոր սերունդ կար նույնիսկ, թվում էր թե արդեն մենք կայացած պետականություն ունենք 20 տարեկան, նոր սերունդ է եկել, որը չի տեսել անցյալ կյանքը, մարդիկ է եկել, որ ասենք 90-ականների
այդ ինչ որ բարդույթներ, բաներ չունեն, հա, կայացման շրջանի կամ մարդիկ են, որոնք այդ հաղթական բաները պետք է ունենան իրենց մեջ, բայց բոլորը գրում էին ողբերգական բաների մասին։ Մի հեղինակ կար Արտոն Եղիազարյան, որը պատմում էր այդ նույն բաները, բայց կարծում ուրախանում էր, կարդում հրճում էր քո ասած։ Այսինքն սա գրողական հայացքի հարց է եւ իմ կարծիքով շատ ավելի լուրջ, որտեղ մենք այնուամենայնիվ արդյոք պատահական չէ սկզբից էլ ինչի մասին ենք մենք գրում։ Եվ արդյոք, պարոն Մարտիրոսյանը հիշեց այդ մի ֆրազով ասած, մենք շատ ժամանակ, մոտ 3-4 տարի միասին մեր հրատարակած գոնե գրքերի շրջանակում տասնյակ փաստեր գիտենք ինչպես է գրողի Օսկանյանը 2009-ին Սապատավոր լարը պատմվածքում գրել էր, որ Օսիպյանը դառնում է ոստիկանապետ։ Արաքել Սեմրջյանը 2010-ին Մարիոտի աղբարը պատմվածքում գրել էր, որ Նիկոլն ու Սերժը բանում հանդիպում են Մարիոտում։ Հովանես Երանյանը Սասնածռերից երևի 7 ամիս առաջ տեքստը ուղարկել էր մեյլով մեզ ու հետո պարզվեց, որ նկարագրել է Սասնածռերի այդ իրադարձությունները։ Այդ հայտնի խոսքը հիշեցի, որ ասում այն ինչ տեղի է ունենում իրականում, սկզբից տեղի է ունեցել տեքստի մեջ։ Այսինքն լինել իսկական գրող երևի հենց այդ է նշանակում կանխազգալ այդ քաղաքակրթության ծավալման ուղղությունը եւ մի ձև տեքստի հանգեցնել դա եւ չնայած իհարկե մենք post factum այնքան բանագրում, որ ընտրողաբար նաեւ տեսնում ենք այն բաները, որոնք այսպես ասած հնչում են իբրև կանխորոշում, բայց ես ուզում եմ մի բան արձանագրենք այս քննարկումը սկսելուց առաջ ամեն դեպքում, ծավալելուց առաջ ամեն դեպքում, հա, որ գրելը գրական փորձառությունը գրողի տեսակետից, գրաքննադատի տեսակետից, հրատարակչի տեսակետից եւ ընթերցողի տեսակետից դրանք բոլորովին տարբեր փորձառություններ են։ Այսինքն, եթե ընթերցողը ունի իր կանխակալ ակնկալիքները, իր կրթության, ընդհանուր հանրային մթնոլորտի, բարոյական նորմերի, պատմական իներցիայի բերումով, ապա գրողը միշտ ունի նախ եւ առաջ իբրև գրելու մոտիվացիա էգզիստենցիալ ամենահիմնական խնդիրները նախ եւ առաջ, ամեն ինչից առաջ եւ իսկ այդ, այսինքն գալիս է մարդկության ամենահիմնական բանից, գաղտնիքը գիտակցելուց, հիմնական մարդկային գաղտնիքները գիտակցելուց եւ անընդհատ դրանց վերադառնալուց։ Ասենք, եթե գիտությունը, տեխնոլոգիաները, չգիտեմ, ճարտարագիտությունը կոնկրետ խնդիրներ են լուծում, ասենք, որ անընդհատ գալիս են, կոնկրետ առաջադրանքներ են լուծում։ Ես կարծում եմ դեռ նույնն է։ Գրողը գրականությունը միշտ այդ հավերժական գաղտնիքներին է վերադառնում։ Ինչ եք կարծում, որ ճարտարապետը չի ուզում այդ հավերժական գաղտնիքը գտնի։ Բայց այդտեղ մենք չէ, ես ուզում եի հատկապես հակակշիռ իբրև դնել հանրային ակնկալիքները եւ գրողի անձնական մոտիվացիան եւ որովհետեւ այսօր մենք շատ լուրջ խնդիր ունենք ժամանակակից գրականության հանրայնացման եւ հանրային ընկալումների կարծրատիպերի հետ, որովհետեւ այն ինչ որ մենք համարում ենք, այսպես ասած, լավ գրականություն, համաշխարհային տենդենսների հետ համահունչ, արդի խնդիրներ եւ արդիականացման խնդիրներին ծառայող, մեր սովորական շարքային, ասենք, միջին մարդը կարող համարի ազգադավ, անբարոյական, կեղտոտ մի բան։ Եվ սովորաբար հենց այդպես էլ լինում է։ Օրինակ Տոլստոյի Աննա Կարենինան գրում էր որպես բարոյախրատական վեբ, բայց այսօր ոչ մեկը այդպես չի ընկալում, չէ ոչ մի ընթերցող։ Կարենի ասածի մեջ մեկ ստեղծագործությունը գրողից անկախ է։ Կարենի ասածի մեջ մի հատ կարևոր կտոր կա, ուզում եմ առանձնացնել քննարկենք, որտեղ այդ հարցը ինձ միշտ տանջել է։ Տեսեք, Արցախյան առաջի պատերազմից հետո ապրիլյանից, այս երրորդից եւ ընդհանրապես մեր կյանքում այդ ինչ-որ բաներ է տեղ ունենում, օրինակ կգան այդ նույն քո ասած ընթերցողը միջին մակարդակի կլինի, չգիտեմ, բարձր մակարդակի կլինի, ինի վերադառնում եմ իմ առաջին հարցին էլի։ Ահա, ես շատ եմ լսել։ Այսպես գրականություն ստեղծեցիք, դրա համար էլ այս երկրի վիճակը էս է։ Այսպես բան արեցիք, դրա համար այս երկիրը առաջ չի գնում եւ այլն, բայց օրինակ տեսել եք, ինչ որ մեկը ասի, այ դու այս ճարտարապետությունը վատ արեցիր, դրա համար մեր երկրի վիճակը վիճակ չի, այ դու վատ նկարեցիր կամ վատ դրացություն գրեցիր։ Ինչի են բոլորի սպասելիքները հենց գրականությունից, էլի, սա ասենք, որովհետև մենք ենք կառուցում, մենակ խոսքով է։ Կարծում եմ
Ավելի հեշտ է խոսքը ընկալելը։ Եթե չոր նայենք, գրողը ըստ էության այս մեր հանրային պահանջարկի ձևակերպման, ասենք, հարացույցում ամենակիչ հանրային պահանջարկի հայտը ձևավորվում է գրողից ու գրականությունից, բայց հետահայաց ինչ որ միստիկ դեր ունի գրողը, որ կարող է իր խոսքով կամ ինչ-որ բարոյական բարձր sense նշաձողեր պահելով, ուղղորդելով ինչ-որ, բայց իրականում բայց այս սպառման տեսանկյունից պահանջարկը չի ձևավորում։ Սպառման տեսանկյունից ամենահստակն է։ Գրականությունը, բայց տեսեք ինչ կա դա։ Պատկերացրու երաժիշտին ասում ես այ sense միտքեր բան։ Որտեվ լեզուն ու մտածողությունը իրար հետ խիստ կապված նույնական բաներ են։ Նկարիչը կարող ասի իմ տպավորությունն էս գույնից այլ է եւ խոսքը հստակ է։ Օրինակ Գերմանիան 120 ծրագիր ունի ընթերցանության մակարդակի բարձրացման ու հասկանում ես քանի միլիարդ եվրո է դրվում ամեն տարի դրա մեջ, կամ չգիտեմ ինչ գրադարաններ ունեն իրանք, ամեն դպրոց ունի գրադարաններ ու օրինակ հանրային գրադարանը, քաղաքային հանրային գրադարանը Բերլինում 9 եվրո վճարում ես, ամբողջ տարին սպասարկում ես ու դու կարող ես գալ կտավներ վերցնել կամ կտավների ռեպրոդուկցիաներ վերցնել, տանել քո օֆիսում կամ չգիտեմ, տանը կախել, որովհետև դա էլ է ճաշակ ձևավորում, դա էլ է դաստիարակում, դա էլ է կրթություն։ Այսինքն գրադարանը ցանկացած այդ մշակութային պահանջի աղբյուրի տեղ է, ձևավորման տեղ է։ Գերմանիան հարուստ երկիր է, իրան կարող է այդպես ճոխություն թույլ տալ, այնտեղ մշակույթի ոլորտում զբաղվածությունը երկրորդն է քիմիական արդյունաբերությունից հետո պատկերացնում եք, անգամ մեքենաշինությունը երկրորդը չի, եւ դա ճոխ հարուստ երկրի եւ ավանդույթ ունեցող երկրի շահայնությունն է գրադարանը։ Բայց ես երբ որ ասում եմ պահանջարկ, ես նախ եւ առաջ նկատի չունեի հենց մեր տեղական, այլ գլոբալ, տեսեք, այս գրականությունը իր հանրային իբրև մշակութային պրոդուկտ նախ եւ առաջ սպառվել է միշտ իբրև ժամանց իբրև գիտելիքի աղբյուր եւ իբրև սովորական մարդը կարդում է միայն իբրև ժամանց։ Իսկ ժամանցի միջոցներ այսօր մեդիա, ասենք, արտադրանքը այնքան բազմազան է, որ գրականությունը բնական կերպով պարտվում է այդ մրցակցության մեջ։ Խնդիրը պարտվելուն չէ, որ հա էլի պարտվում է, պարտվում է, գարշելի քեզից են ուզում։ Ես չեմ կարծում։ Ես մի բան ուղղակի ասեմ, այստեղ գրողներից պահանջել կամ չպահանջելու հետ կապված, ես այդքան էլ համաձայն չեմ, ինչ առումով, որ միգուցե գրողներից պահանջում են ինչ-որ վերջնարդյունք, բայց նույն ճարտարապետությունը ավելի այսպես խորհրդանշական է, այսինքն կարելի է ուղղակի տեսնել երկրի քաղաքաշինությունը, երկրի ճարտարապետությունը ու պատկերացում կազմել որ մակարդակի վրա է, հա։ Եվ հասարակական կազմակերպվածքի մասին, եւ կարելի է պատկերացում կազմել իշխանությունների մասին, ամեն ինչի եւ ժողովրդի բնավորության մասին։ Այսինքն այս առումով ճարտարապետությունը միգուցե չի շոշափվում, չի խոսվում այդ մասին, բայց ճարտարապետությունը երևի ամենա հենց մաքուր կերպով այդ կոմունիկացիայի մեջ մտնող արվեստն է հասարակության հետ եւ քաղաքական համակարգի։ Այսինքն կան դարաշրջաններ, որ մենք քաղաքական համակարգը հստակ կարող ենք վերցնել հենց ճարտարապետությունից ու քաղաքաշինությունից, հա։ Մենք գիտենք հիմա բանա ֆեոդալիզմա պարակտված են, թե հիմա մոնարխիա է ու ասենք մոնարխների, ասենք նստելավայրն է եւ այլն եւ այլն։ Ինչպես ռեժիմը ռոպագանդայի սիմվոլ պետք է լինի, ինչ-որ շենք, ասենք ստալինիզմի դարաշրջանից։ Մեզ մոտ օրինակ կոռուպցիան հստակ երևում է, չէ, մեր քաղաքի վիճակից։ Պլյուս երևում է նաեւ մեր բնավորությունը, որ սկսած Թամանյանից անդադ խոչընդոտել են, չեն թողել, որ մեկ միասնական հատակագիծ իրականացվի ու անընդհատ եղել են պարակտություն է եղել ու իրենք ուղղակի չեն կարողացել իրականացնել նույն Թամանյանը։ Մենք ասում ենք, որ մեր քաղաքի հատակագիծը Թամանյանն է, բայց Թամանյանից ինչ 2-3 շենք ընդամենը։ Այո, ես հիմա շինարարություն եմ ասում, անկեղծանամ եւ մի քիչ այդ թեմաների մեջ եմ։ Երկու նշան, այսպես ասած, թե ինչպիսին է մեր քաղաքաշինությունը։ Առաջինը որ հենց հողակտոր են առնում մեր քաղաքացիները, առաջինը մի հատ մեծ պարիսպ են կառուցում ամեն ինչից առաջ, անկապ դեռ չգիտեն ինչ են անում, միանգամից պարիսպ են կառուցում
Եվ երկրորդը, երբ որ ճանապարհը ասֆալտապատում են, անպայման մի ամիս հետո քանդում են, նոր են կոմունիկացիաներ անցկացնում եւ ծածկում ցանկացած նոր ասֆալտապատ ճանապարհ մի ամիս հետո քանդվում է, որ այսինքն պլանավորում, փոխհամագործակցություն, վստահություն, միասնական շարժվելու ուղղություն, այդ բաները իհարկե ճարտարապետության մեջ, քաղաքաշինության մեջ հստակ երևում են։ Եվ իհարկե գրականությունը մի քիչ ավելի միֆական, ավելի абստրակտ, ավելի ըմբոստ է իր հերթին, բայց տեսեք, օրինակ դուք գիտեք ըմբոստ ճարտարապետ կամ ըմբոստ նկարիչ։ Ասելիքն էլ է դրան բերում, չէ՞։ Հիմա նշաններ, օրինակ ժամանակակից գործերի մեջ կան։ Չէ, օրինակ Թումոյի նոր շենքը Գյումրիում ըմբոստության ժեստ ունի իր մեջ։ Այդ աչքից գրողներից է ներշնչված այդ ըմբոստությունն էլ էլի։ Բայց այդ էլ երևի հույսերն է, որ իշխանությունը չի ընկալի, էլի այդ ըմբոստություն։ Բանկա հիմա ժողովուրդ ասենք իշխանությունն ընկալի, չընկալի։ Ես բոլոր իշխանությունների մասին եմ խոսում։ Բոլոր իշխանություններին խոսքս ներկայից չի։ Ընդհանրապես արվեստագետին ասես խանգարել են այս երկրում։ Ես կարծում եմ, որ գրողը, արվեստագետ բառը մի քիչ չեմ սիրում, ակտիվ ստեղծագործական process-ի մեջ գտնվող մարդը մենակյաց է բոլոր առումներով, որտեղ իր հղումը ոչ թե մարդկանց խմբերին է, որոնք մրցակցում են սորաբար իրար հետ, իրար դեմ, այլ կոնկրետ մարդուն է։ Իսկ կոնկրետ մարդը միշտ քաղաքական տեսակետից գործոն չէ։ Գործոն է գաղափարակիցների խումբը, գործոն է ինչ-որ բանի շուրջ հավատակիցների խումբը, չգիտեմ, ինչ-որ շահակիցների խումբը, բայց կոնկրետ մարդը միշտ գրականության թիրախում է եւ դրա համար ոչ թե մենք մի ձև պետք է հարաբերվենք, այսպես ասած, կամ համակրենք կամ չհամակրենք իշխանությանը կամ քաղաքական ռեժիմին, այլ մենք հիմնարար իմաստով հակակշիռն ենք այդ ամեն ինչի։ Ես այդպես եմ կարծում։ Բայց արդյոք այլընտրանք է։ Ես չեմ տեսնում, որ այլընտրանք է եղել, որովհետև համոզված եմ, որ այդպիսի բաներ գոյություն ունեն ու ունեցել են տարբեր ժամանակներում։ Գրող խոսք եղել է, չգիտեմ, Օհան Դուրյան 2008 թիվ։ Երվանդ Մանարյան։ Չէ, բայց պարոն Մարտան, ինչ եք դուք այդ խոսքը մենակ նայում, որ ասվել է հրապարակներում։ Ասենք գրողներ կան, որ եղանակ են փոխել, մտածողություն են փոխել, բայց չեն եկել հրապարակում ճառասել։ Դա պարտադիր է։ Իմ կարծիքով դա պարտադիր չի։ Իմ ասած հենց այն է, որ ես հիմա նայում եմ, թվում է թե այդ 90-ականներին օրինակ լիքը հոդվածներ են գրվել, բաներ են գրվել, թվում է բան չեն արել, բայց այսօր բան։ Բայց արգելակը դա հրապարակային ասված խոսքն է։ Իշխանության համար զսպիչ ինչ որ մի բան է։ Եթե դա քանակի է վերածվում, որ նոր որակ ստանա։ Դու այսօր գրականությունը ստեղծեցիր, ինքը էվոլյուցիոն process-ում կփոխի ինչ-որ մի բան։ Այո, բայց բան խոչընդոտ չի հանդիսանա քո իշխանության սխալի համար։ Ես օրինակ անձամբ շատ կուզեմ, որ մեր հանրության մեջ, հասարակության մեջ փոխվի նաև այդ խիզախ եւ ըմբոստ մարդու ընկալումը։ Չգիտես ինչի վերջի երևի 10-15 տարում հատկապես խիզախ, ըմբոստ են այդ տեսակ են համարվել են մարդիկ, մտավորականներ կլինեն, գրողներ, նկարիչներ, որոնք գնացել են ինչ-որ ակցիաներ են ղեկավարել կամ ամբիոններից ճառեր են ասել։ Բայց ու երբ որ էլի եմ ասում, երբ որ կա նաև հետահայաց գնահատումի ես արգելակի խնդիրն եմ։ Արգելակը այդ պահին է, բայց գլոբալ դրա ազդեցությունը օրինակ հողոն չի խոսում իր կյանքում, բայց ասենք գրում է լավ գրքեր, ով դուք ես պատկասում ես հրապարակում։ Ես ոչ դրանից իր դերը նվազում է, թե չէ։ Հովիկ Կարանտ ամեն նոր ինտերվյու էր տալիս, մի խոսք ասի, ու այդ խոսքը լինի կարևոր։ Այսինքն չէ դե եթե ու տեսակետից կարևոր պատմության միգուցե սերունդների բայց հանրային ազդեցության առումով եթե չափենք մեզ էլի ազդեցություն ունի մենակ քաղաքական հայտ ներկայացնող գործիչը դա կլինի նույն քաղաքական ակտիվիզմ դրսևորող կամ չգիտեմ ինչ նույն ըմբոստությունը հանրայնորեն ձևակերպող իսկ 20 տարի առաջ Մաթևոսյանը նույն կերպարներ մեր իրականության մեջ այսօր ունենք այդպիսի ուժեղ կերպար որ իր խոսքը ինչ որ հաշվի պետականության հիմնադրման ժամանակ գրողները առանցքային դեր են չգիտեմ Վանոն բայց ոչ քաղաքական գործիչ այսինքն տրանսֆորմացվել են իբրև քաղաքական գործիչ Կարճ տրանսֆորմացվելուց դեռ մեկ էլ տես էլի ես խոսքս վերադառնում եմ այդ հայացին տարբեր ասպեկտներ են տարբեր տեքստերը որոնք այսօր բոլորը մեջ բերում են եւ որպես գերագույն ճշմարտություն չէ բան
Տեսնում ես ինչ թափ բան գնահատականներ են։ 2000-ականներին է չի արել, 2000-ականներից առաջ։ Այսօր բերել հետա հայաց ցիտել, մեջ բերել։ Դες օրինակ հիմա որ վերադառնամ էլ այդ բանին, Արմեն Շեկոյանը երբեք չի եղել հրապարակային, չգիտեմ, հանրային դեմք եւ այլն խուսափել է միշտ, բայց այնքան քաղաքացիականություն, չգիտեմ, ըմբոստություն, այն որ բառ օգտագործեցիք, պարոն Մարտիրոսյան։ Շեկոյանը այդ հոդվածաշարները, կամ չգիտեմ, վեպերը տպագրում էր մամուլում, ճիշտ է։ Ինչով չի հրապարակ։ Ինչով չի հրապարակային։ Ու հենց ամենալավ ազդեցությունը եկանք որ կլինի խոսքը, կլինի, չի լինի, չի լինի։ Բայց նաև ազդեցության տարբեր եւ ըմբոստության տարբեր ասպեկտներ կան։ Օրինակ դու կարող ես ըմբոստություն դրսևորել ազգային բան կարծրատիպերի եւ սովորույթների դեմ։ Դու կարող ես ըմբոստություն դրսևորել գլոբալ քաղաքական կենտրոնների դեմ, ովքեր ճնշում են մեր նման ազգային, այսպես ասած, ինքնությունները գլոբալ համատեքստում։ Դու կարող ես ըմբոստություն դրսևորել առհասարակ սպառողական հասարակության դեմ, այսինքն գրեթե բոլորի դեմ։ Մենք էլ ենք ստեղծագործական տեսակետից։ Սիլվա Կապուտիկյան, Ղարաբաղյան շարժման այդ բանը։ Ես այն ամենայնիվ սկզբներում այդ կար, երբ որ սովետը կար, մենք անկախ չէինք եւ այլն։ Դա կար, քո մտավորական sense տենես քո պաշտպաններ, կամ չգիտեմ։ Դե բերեք արձանագրենք, որ մտավորականություն խավ, որպես այդպեսին ձևակերպվել էր հենց սովետական միության կողմից, եւ հետագայում մենք դրա իներցիայի տակ մինչեւ հիմա շարունակում ենք, այսպես ասած, հանրային խոսույթում սնել այդ այլևս միֆը, բայց այն, այսինքն մտավորականությունը իբրև առանձին սոցիալական շերտ, որ գործոն է Հայաստանի Հանրապետություն, գոյություն չունի։ Իսկ ինչի գոյություն չունի, որովհետև դա եմ ուզում ասեմ։ Իմ խորին համոզմամբ, ինչպես ասում են, ցանկացած բողոքի ակցիա, ցանկացած ցույց, ցանկացած թեմայով ունի երկու կողմ՝ բողոքողներ եւ նրանք, որոնց դեմ բողոքում են։ Հիմա եթե դու գրող ես ու եթե դու դրանցից որևէ մեկի մեջ ես, բայց դու պետք է պատմես այդ ամեն ինչի մասին։ Եթե դրանցից որևէ մեկի մեջ ես, ճիշտ ես պատմելու, իմ կարծիքով չէ։ Իմ կարծիքով չէ։ Իմ կարծիքով չէ։ Ես դրան եմ համաձայն չեմ այդ պարզ հայեցողին։ Չէ, ոչ թե դու սենց ինչ-որ դիտորդ ես, բայց քո կապը ընթերցողիդ հետ շատ ինտիմ է։ Այսինքն դու այնպես պիտի խոսես, չէ՞ որ երբ որ դու շահ ունես հիմա ինչ որ բանակային, քո երեխու հետ այն ներջ ես խոսում, դա բան ընթերցողը երեխուն չէ, բայց ես պետք է նաև ասեմ, որ սենց էլ կա։ Ես չեմ քարոզչություն չի գրականությունը իմ կարծիքով։ Միանշանակ, բայց իհարկե շատ է օգտագործում իբրև բայց կա քարոզչական գրականություն։ Ես դրա համար եմ ասում, դու մարդու մասին ես պատմում, եթե դու առանց բաների նայես մարդուն, մարդը կողմ ընտրել է զուտ խումբ ընտրելու համար, ինքը ոչ թե տես ֆունդամենտալ գաղափարական է։ Չէ՞ որ ընտրելուց արժեքներ է ընտրել, ոչ թե մարդ է ընտրել, ոչ թե խումբ է ընտրել, ոչ թե նրանք լավ են ապրում կամ վատ են, այս արժեքներ են։ Լավ գրականությունը ցանկացած արժեք կարող է վիճարկել իբրև պայմանական։ Հենց այդ եմ ասում։ Հիմա օրինակ մետամոդեռնիզմը, ժամանակակից ուղղությունը արվեստի, մշակույթի ինչ է անում։ Հերոսը մետամոդեռնիստական, ոչ դրական է, ոչ բացասական, այսինքն բայց նաև համ դրական է, համ այսինքն դրական եւ բացասական ցանկացած մարդ, ցանկացած ժողովուրդ, որոշման մեջ վստահ բան, մարդ, հերոս այլևս գոյություն չունի։ Չկա, այդ ժամանակը անցել է, մոդեռնիզմի ժամանակը ինչ արժե համակարգում ես, դա դիտարկում։ Գրողի մյուս ֆունկցիան պատմությանը ճշգրիտ խոսքեր պատմական հաղորդելն է։ Միշել Վելբեկի տարական մասնիկներն եմ հիշում, երբ որ կարդում էի, այնց շաքաղում էր մարմինս այդ ինչ պատկերներից։ Մի 5-6 ամիս հետո ընկերս հարցրեց, ինչ գիրք էիր կարդում, որ անդադ ասում էի, ինչ որ պորնոգրաֆիկ էլեմենտներ կա մեջը բան։ Ասացի, Ֆրանսիայում տեղի ունեցած սոցիալական հեղափոխության մասին ու շշմեցի, որ այս մարդը կարողացել է, չգիտեմ, ինքը իր հնարքներով բացատրի ինչ է նշանակում մի անբացատրելի բան, որ սոցիալական հեղափոխություն է։ Որոշակի փորձ ես նույնպես ունեմ գրելու, բայց իմ փորձը շատ տարբերվում է այն ամենից, ինչը դուք եք պատմում ու պրոֆեսիոնալ գրողներ են։ Դե հա, ես ավելի շատ թատրոնի ու կինոյի համար եմ գրում։ Եվ այդ թվում նաև վավերագրական կինո, այսինքն եւ թատրոնում եւ կինոյում ես կիրառում եմ վավերագրական տեխնիկաները։ Գիտեք ինչն է, այստեղ
հետաքրքիր, որ ես ավելի շատ կուզենայի հարցադրման նման ձևակերպել դա։ Տեսեք, մեզ մոտ մենք շատ կախված ենք մեր լսարանից, մեր դիտողից, հա, քանի որ այն ինչը պիտի բեմ դուրս գա, այն ինչը պիտի էկրան դուրս գա, նաև պիտի հաշվարկված լինի, այս կետում պիտի հետաքրքրություն առաջացնել, այս կետում պիտի մի քիչ ծիծաղեցնել, իսկ այս կետում պիտի մի քիչ տխրեցնել կամ դրամատուրգիական։ Բայց դա չի վերում նրան, որ մենք պետք է ունենանք երկու տիպի սպասարկում, այսպես կոչված, հա, օրինակ մենք հրատարակչական ոլորտում այդպես ենք անում։ Մենք ունենք երկու տիպի սպասարկում։ Առաջինը, որ պահանջում է, ընթերցողը կա պահանջար, բեսելլեր, չգիտեմ, թեմաները իրենց դուր են գալիս։ Եվ երկրորդը ճաշակ թելադրող, մակարդակ բարձրացնող, կոչվում է push եւ pull տեխնոլոգիա։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ ասենք այս մի կտորը, որը գնում է ճաշակ թելադրելու, արժեք համակարգ ձևավորելու, դա վնասաբեր է բիզնեսի համար, հրատարակչական գործի համար, բայց եթե դա չանես, դու վաղը միսուր այդ պահանջարկներ չես ունենա, էլի։ Այս առումով մեր գրականության այսօրվա վիճակը ես համարում եմ կար ինչքան կարող ժխտեք, երևի ամենաբարեբաստիկը է, դա այդպես շատ ճոռոմբար ստեղծեն, որտեվ այսօր ազատության տարած մենք հասել ենք այդ լավ վիճակի, երբ որ մենք կարողանում ենք սպասարկել, ընդ որում մենակ ոչ միայն հրատարակչական գործիքներով, գրողներ կան, կայքեր կան եւ այլն, այլ նաեւ ճաշակ թելադրել։ Ես սա համարում եմ այսօրվա մեր իրականության բայց ես առայ ասացի մի քիչ ուրիշ կերպել եմ անցալում ինքնին ինքը նաև գեղարվեստական հնարքները նաև նկատում որ պետք է ինչ-որ պահին ինչ-որ բան տեղի ունենա դրամատիկ հարաբերություններ օրինակ եթե առօրյա խոսքի մեջ կասես բարև ոնց ես դիմացինդ կասի դե սաղի պես բան դրամատուրգիայի մեջ պետք է սենց լինի բարև ասենք բարև հայրիկը մահացավ ասում մեկը պատասխանում է նա ինձ ինչ հայրիկ Всё, ու սկսեց պատմությունը, այսինքն երբ դու ստանձնում ես պատմություն պատմելու կախված հրացան մանդատ, արդեն պետք է հետաքրքրացնես մի քիչ իրականություն։ Նաև դրանով է գրականությունը, դրամատուրգիան, նաև կինոն լավ, որ նոր շերտեր են բերում, ասենք տափակ, անապատային, ասենց ասած իրականությանը քաղաքական ռոպագանդայով եւ մարքեթինգային գովազդային ռոպագանդայով լցված Գեղարվեստը բերում է իրականության նոր շերտեր, որոնք հարստացնում են ապրելու փորձառությունը առհասարակ։ Այսինքն մշակույթի հիմնական նաև առանցքային բաներից մեկը դա է զենքերից, կարողություններից եւ անհրաժեշտությունից։ Այդ շատ լավ է, բայց գործառույթը դա լրման հասնելու համար ինչա պետք։ Յուրաքանչյուրս ունենք որոշակի շրջանակ, որտեղ ազդեցիկ ենք։ Ես երեքին բանացվեցի այն մտքում, հա, չէ, դե մենակի այդ Facebook-յան բան տարածքում չէ։ Այն մտքի մեջ, որ օրինակ ես ինչ խոսում եմ, ինչ քարոզում եմ, անում եմ միայն գրքի շուրջ եւ գրականության շուրջ եւ հազվադեպ է եղել, օրինակ ես գնամ մի լավ օպերա կամ բալետ կամ լավ ֆիլմ ու կամ ասեմ նոր գնացեք այս ֆիլմը նայեք։ Եվ նույն տրամաբանությամբ նայեցի, որ օրինակ Էդվարդ Թոփչյանը կամ էլի շատ հայտնի մարդիկ, որոնք երաժիշտներ են, դիրիժորներ, երբեք կամ շատ քիչ է եղել, որ իրենց ոլորտից դուրս կարողություն անեն, ասեն գրքի մասին խոսեն։ Այդ միջոլորտային միջդիսցիպլինար շփումը շատ պետք է, մեզ շատ որտեղ մենք մնում ենք կղզիացած մեր համայնքների մեջ մասնագիտական, որտեղ նաև բայց նաև գոյատևման ռեժիմ է, որտեղ գրականության հարթակները այնքան քիչ են, որ մենք ստիպված մեզնից ենք խոսում անընդհատ։ Ուզում եմ ուղղակի միտքս զարգացնել, ու ձեզ եմ ուզում հարցես, հա Տեսեք, մենք արդեն իսկ դեռևս մինչև գրելը մեր աշխատանքը, հատկապես կինոյում, մենք ունենք հստակ ձևակերպված պահանջարկ։ Այսինքն մենք գիտենք ինչ լսարանի համար ենք աշխատում, լայն լսարանի, թե նեղ ու աշխատում ենք ճաշակի հետ, թե մեծահասակներն են, այսինքն մենք հստակ ունենք մեր լսարանը, ու դա եւ մեզ սահմանափակում է շատ եւ նաեւ ստիպում է ինչ-որ հետաքրքիր բաներ մտածել, որպեսզի չկրկնել այն ինչ է եղել է, բայց մենք ունենք հստակ այսպես սահմանափակումներ։ Այդ դուք ո՞նց եք հասկանում, դուք որպես այսպես մենք թիմով ենք աշխատում, պրոդյուսերն իր կարծիքը կարող է թելադրել, կարող է ռեժիսորի հետ մենք երկար աշխատենք, դերասանի դիալոգը հարմար չի, դու պիտի փոխես, հա
Ձեզ մոտ ոնց է, դուք մենակ եք աշխատում, դուք մենակ ձեր լամպի տակ։ Հա, դուք ոնց եք հասկանում, ինչքանով դա կարող է հասնել ծառանին։ Եվ այդպես է, վաղուց այդպես չգիտեմ, շատ կարևոր հարց է, ես կուզեի սա անդրադառնային կողտես։ Չէ, մի գաղտնիք ասեմ ու շարունակեմ։ Այդ գաղտնիք ասա, մեր ընդհանուր գաղտնիքն։ Գուցե իմ գաղտնիքն է, գուցե շատերի։ Գրելու ընթացքում ես օրինակ բոլորովին չեմ մտածում ընթերցողի մասին։ Բոլորովին։ Հետո հովիկը գալիս է, ես մտածում եմ ընթերցողի մասին։ Որ վարքյանին ես մտածեմ, ես որովհետև տենց մտքեր ունեցել եմ նաև սկզբում, որ վարքյանին ես մտածեմ ընթերցողի մասին տողը գրելուց ինքը չի գրվի։ Կամ այնպես չի գրվի, ինչպես գրվել է։ Ու կարծում եմ, որ ցանկացած գրող էլ, եթե դա գիրքդ գրեցիր, անունդ գրեցիր եւ այլն, դա քո գիրքն է, դու դա ուզում ես ասես։ Կապ չունի ում։ Այն ինչ որ ասում է հովիկը լսարանի մասին էլ ես չգիտեմ, ինքը դպրոցականների համար է, ուսանողների համար է, կանանց թե տղամարդկանց համար է, սևերի սպիտակների համար է, չգիտեմ։ Ես գրել եմ։ Ասում եմ Ճիշտ ասած, ես արձակ ինքս ինձ համար գրում եմ ու երբեք ոչ հրատարակում եմ, ոչ տալիս եմ որևէ մեկին կարդալու, որովհետև զգում եմ, որ այնտեղ տողն է տանում, ու այդ տողը ինչքանով կամ իմ էմոցիան, ես այդ պահին այսպես եմ զգում, այսպես եմ մտածում, ես դա տալիս եմ թղթին, բայց ես չգիտեմ դա որքանով կարող է հետաքրքիր լինել դիմացինին, ու դա ինձ միշտ կանգնեցնում է նույնիսկ ուղղակի որևէ մեկին տեքստը ցույց գրողաբար նման հազարավոր ինտերվյուներ բաներ կարդացել եմ եւ գրողական խոստովանություններ չնեղանակ էլի սիրելի գրողներ։ Ես կարծում եմ, որ մեր վերջի տաղանդերի մեր դուք լավ էլ շոյվում եք, երբ որ ձեզ լայքում են, մեսենջեր եք դառնում, ձեզ դուր է գալիս։ Այնտեղ ինչ որ հրատարակչական գործը, խմբագրական աշխատանքը այստեղ դառնում է կարևոր։ Ինչ է շեշտել, այ գրողը պատադիր չի գնա ուսումնասիրի ընթերցողն ինչ է ուզում բան, այդ հրատարակիչը կարող իրեն հուշել։ Ես հիմա չեմ ուզում շատ փակագծեր բացել, մենք դեպքեր ունենք, երբ որ նույնիսկ իմ առաջարկած վերնագրով բանաստեղծություն է գրվել եւ գիրք է գրվել, եւ այդ գիրքը այսօր ամենավաճառվողներից մեկն է Հայաստանում։ Ոչ ռևիզորն էլ է այդպես գրվել։ Եվ ընդ որում գրողը այդ վերնագրով գրել է իր լավագույն բանաստեղծություններից մեկը։ Ռևիզորի գաղափարը։ Դա մի քիչ բարդ է, բայց շատ կարևոր է նաև մի քիչ խոսենք բանի մասին, ընթերցողի մասին։ Կարծում եմ այն օրը, երբ որ հանրությունը հասկացավ, որ հովվի խելացի զավակը չարժի որ հովիվ դառնա, որովհետև սովորելով ինքը ավելի մեծ բարիք կբերի համայնքին, այդ օրը ստեղծվեց գրադարան։ Այսօր մենք ունենք 10 թույլ ֆինանսավորող գրադարաններ, մի 30 շատ ավելի թույլ ակտիվացած ֆինանսավորող գրադարաններ ու էլ ոչ մի բան չունենք, ու երկու ազգային գրադարան։ Այնինչ ժամանակին ունեցել ենք 1400-ից ավել գրադարաններ ու պլյուս այդքան էլ դպրոցական գրադարաններ։ Այսօր դպրոցական գրադարանները վերենացվել դասագրքերի պահեստի, այնտեղ ուրիշ գիրք չկա։ Բայց երբ որ կրթությունը տեն որակը չի տալիս, երբ որ բուհական կրթությունը, չգիտեմ, դպրոցական կրթությունը, մանկապարտեզային դաստիարակչական աշխատանքը, ծնողի ու երեխու հարաբերությունները չի տալիս այն ինչ որ պիտի տան, այն ինչ որ մենք սպասելիքներ ունենք, որ այն մարտահրավերներ, որ այսօր կան վաղն են լինելու դրանք կարողանանք հաղթահարել, մենք չենք տալիս այսօր մեր քաղաքացուն այն հնարավորություն, ոնց որ ինքը հացը որտեղից է առնում, տակի խանութից, կողքի սուպերմարկետից, չի գնում ստեղից հասնում չարբախ, ընդեղից հաց առնում։ Այն գրադարանը պետք է լինի այդքան մոտիկ։ Հիմա, չէ, հիմա ես հարցն եմ բարձրացնում, որ պիտի լինի այդքան մոտիկ։ Ինչ ենք կարողանում մենք որպես հանրություն, որպես, չգիտեմ, ինչ որ մարդիկ, որոնք որ ինչ որ ազդեցություններ ունեն իրենց շրջապատի վրա, կարողանալ այս պրիմիտիվ հարցը լուծել, որովհետև չի լինում կրթել, լինում է կրթվել։ Տեսեք, շատ հաճախ հանրային տրենդները կամ այսպես ասած վարքի, ասենց ասած գերակշռող ուղղությունները, դրանք ոչ թե տենց ինքնաբուխ մեկ էլ հանկարծ մարդը գիտակցեց, որ գիտելիքը կարևոր է եւ գնաց գիրք առավ։
Դրանք լինում են մարդը սոցիալական արարած է եւ այդ կոնկրետ համայնքում, քաղաքական ռեժիմում, երկրում ինչ ընդհանուր մթնոլորտ որ կա, որտեղ որ ձևակերպված է, որ գիտելիք ունեցող մարդը ավելի հաջողակ կարա լինի, որ մտածող մարդը պետք է ավելի առաջնային ձայնի իրավունքական հաջող էլի գնանք պատշգամբում զրուցել։ Մինչև չլինի այդ առաջնությունների սահմանումը։ Sense tendency դու իրան տանես բանտ նստածնես ընթերցելու համար։ Մեկը ընթերցելու է, այն 5%-ը չընթերցելու համար բանտ նստածնես, մեկը չի ընթերցելու։ Մնացածը նայում է իշխանությանը, մնացածը նայում է էլիտային, մնացածը երկրի սելեկցիան ճիշտ է անում, այսինքն հաջողության հասնում է այն մարդը, որ ունի հմտություններ ու գիտելիք, ստացվում է մի բան, երբ որ սելեկցիա թարսը չի ստացվում։ Մի հատ վերջնական կենաց չխմենք գրականության, հայ գրականության, հայոց լեզվի եւ գրականությանը ծառայող մարդկանց եւ գրականությունը գնահատողների, ընթերցողների, այո, ես մտածում եմ ընթերցողին կմոռանաս, որ մի օր մենք հասնենք այն գիտակցությունին, որ ընթերցողների եւ հանուն իրանց գրողների, լավ է։ Եվ որ գրականությունը իրոք ծառայում է հանրային բարեկեցության ստեղծմանը եւ պետք է ավելի մեծացնել նրա դերը եւ շատ ընթերցել։